Առաջին լրատվականը շարունակում է ուղիղ եթերում աշխատանքը, բարև ձեզ։ Մինչ ռուսական բանակի հարավային ճակատը քայքայվում է, Կրեմլի քարոզիչ Վլադիմիր Սոլովյովը սպառնում է Վրաստանին եւ Հայաստանին ագրեսիայով եւ օկուպացիայով։ Կրեմլը հատկապես մտահոգված է ԱՄՆ-ի հետ Հայաստանի մերձեցմամբ։ Եվ էլ ավելի լավ կլինի, եթե սկզբում բռնկվի Վրաստանը, հետո Հայաստանը եւ մենք ունենանք ցամաքային ճանապարհներ դեպի Իրան։ Այս անգամ կանգ չենք առնի Թբիլիսիում, եթե հրկիզվի հարավային Կովկասը, մենք այլ տարբերակ չենք ունենա, մենք ստիպված կլինենք գնալ մինչև վերջ։ Սա կլինի բոլորովին այլ մակարդակի ռազմական գործողություններ, սպառնացել է Կրեմլյան քարոզիչ Սոլովյովը։ Այսօր, երբ ուկրաինական պատերազմում ռուսական բանակն ամբողջ աշխարհին ցույց տվեց իր թուլությունը ու արդիականության բացակայությունը, նման սպառնալիքները պարզապես զավեշտալի են։ Առաջարկում եմ դիտել թոքշոուից մի հատված։ Еще лучше, если сначала полыхнет в Грузии, а потом в Армении, то у нас появится сухопутная дорога в Иран. Ну, она, в принципе, у нас и так есть через Азербайджан. Нет, потому что в этот раз мы не остановимся в Тбилиси. Нет, здесь да. То есть, если они подожгут Южный Кавказ, у нас не будет другого варианта, мы будем вынуждены идти уже до конца. То есть, это будет уже совсем другой уровень боевых действий. Это... Вообще, как они положились на американцев, это же вообще, не знаю, сколько ж... Вот, чего у людей в голове? У Пашиняна? Не, у Пашиняна понятно, а окружение? А кто там окружение? Да, окружение. Алан Симонян, который хамит Марии Захаровой? Да это ладно, но просто они же понимают, что идут на заклание, все причем. Ну, я не думаю, что они так думают. Нет. Они уверены, что все получится. Կապենք հաստատել Թբիլիսի, զրուցելու ենք միջազգային հարցերով փորձագետ Գևորգ Թումասյանի հետ։ Պարոն Թումասյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար, բարև ձեզ։ Վստահ եմ հետևել եք այս հայտարարություններին, այս թոքշոուին, ընդհանուր առմամբ ինչպիսին է ձեր գնահատականը, երբ Սոլովյովը փաստորեն սպառնում է այսպես օկուպացիայով թե Վրաստանին, թե Հայաստանին։ Ռուսաստանի այս քաղաքականությունը հիմա ուղղակի բացահայտ է դառնում, որ ինքը երբևէ չի եղել Հայաստանի հանդեպ դաշնակցային, եւ այսօր Ռուսաստանը հստակ ձևաչափ է դնում, որ Վրաստանը եւ Հայաստանը իր տարածաշրջանային թշնամիներն են, ոչ թե Ադրբեջանը եւ Թուրքիանով շատ քայլեր արել իր ժամանակ Ռուսաստանի դեմ, այլ միակ փոքր երկու ժողովրդավարական պետությունները եւ սա Ակնհայտ է դարձնում, որ Ռուսաստանի թշնամիները ժողովրդավարություններն են տարածաշրջանում եւ հենց այս ժողովրդավարությունների դեմ է պայքարում ռուսական այսօր կայսրությունը։ Պարոն Թումասյան, ըստ էության պատահական չէ, որ սեպտեմբերի 9-ին ի թիվս այլ երկրների առաջնորդների հետ հեռախոսազրույցների Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ այս համատեքստում։ Որովհետև զրուցակիցները նաև տարածաշրջանում առկա իրավիճակին վերաբերող հարցեր են քննարկել, Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը եւ այլն։ Պետք է նշել, որ Վրաստանի կառավարության մեկնաբանությունում, որը հետևեց վարչապետ Փաշինյանի զանգին, չկա Լաչինի մասին, որևէ Լաչինի միջանցքի, Լեռնային Ղարաբաղի եւ հումանիտար խնդիրի մասին որևէ հիշատակում Ինչը նշանակում է, որ այսօրվա Վրաստանի իշխանությունները փորձում են եւ փաստացի մեծ մասամբ անցկացնում են հենց ադրբեջանական օրակարգը այն առումով, որ չեն խոսում եւ չեն մեկնաբանում ստեղծված հումանիտար ճգնաժամը եւ սրանով նաեւ հակասում են Եվրոպական միության քաղաքականությանը եւ Ժոզեֆ Բորելը, որը մի քանի օր առաջ Թբիլիսիում էր, Վրաստանում էր այցով, ինքը հստակ նշեց սրա մասին նաև իր արձագանքներում, Լաչինի հետ կապված եւ Լեռնային Ղարաբաղի հետ կապված, բայց Վրաստանի արտաքին քաղաքականությունը այսօր չի համընկնում Եվրոպական միության արտաքին քաղաքականությանը, եւ սա լայն խնդիրն է նրա, որ այսօրվա Վրաստանի իշխանությունները իրանք ռուսական ազդեցության տակ են եւ Վրաստանում այսօր ընկալվում են ինչպես ռուսական իշխանություն փաստորեն։ Եվ այս իրավիճակը, ըստ էության, իշխանական ներքաղաքական իրավիճակը Վրաստանում էլ, այսպես ասած, պայթյունավտանգ կարող են գնահատել, հաշվի առնելով սահմանադրական դատարան դիմելու վրացական երազանքի նախաձեռնությունը։ Իհարկե, դուք հիշում եք, որ մարտում շատ ակտիվ էր ներքաղաքական կյանքը եւ կարելի ասել, որ շարունակվում է այդ ուղղությունով ճգնաժամային իրավիճակը, այն որ այսօրվա իշխանությունները փորձում են իմպիչմենտի դիմել գործող նախագահի, որը արևմտամետ եւ ըստ Վրաստանի սահմանադրության քայլեր է ձեռնարկում, փաստացի ցույց է տալիս, որ այսօրվա իշխանությունները փորձում են ամեն ինչ անել, որ Վրաստանը տարվա վերջ չստանա Եվրոպական միության տեխնացու դառնալու կարգավիճակը։ Ըստ էության եվրոինտեգրման գործընթացի լրջագույն խոչընդոտի առջև է կանգնած այսօր Վրաստանը։ Այո, եւ այն որ մի քանի շաբաթ առաջ վարչապետ Ղարիբաշվիլին մեկնեց Չինաստան եւ պայմանագիր կնքեց, որում նշված է քաղաքական եւ ռազմական ոլորտում Չինաստանի կոմունիստական կուսակցության փաստորեն եւ իշխանության հետ կապեր ամրապնդելու եւ մի քանի օր առաջ նույնիսկ վիզայի ռեժիմը լուծարեց Չինաստանի քաղաքացիների համար։ Մի անգամ եւս ցույց է տալի, որ Վրաստանը այսօր փորձում է շեղել իր արտաքին քաղաքականությունը Եվրոպական միությունից, միևնույն ժամանակ նոմինալ մնալով Եվրոպական միության դաշտում, սա է այս ռուսական երազանքի, ոնց որ ասում են, այլ ոչ թե վրացական երազանքի նպատակը, որ հաշվի առնելով, որ իրանք բացահայտ Ռուսաստանի հանդեպ քայլեր անել չեն կարող, իրանց քայլերը այսօր ավելի ավտորիտար համակարգների հետ համագործակցելն է։ Պարոն Թումասյան, նախագահին պաշտոնազրկելու համար անհրաժեշտ է խորհրդարանի 150 պատգամավորի 2/3-ի քվեն, նվազագույնը 100 պատգամավոր, ըստ էության պետք է կողմ քվեարկի։ Այդքան ձայն, որովհետև վրացական երազանքը խորհրդարանում չունի։ Այս գործընթացը չի գնում տապալման։ Այո, կարելի ասել, որ խնդիր կունենա վրացական երազանքը հավաքել 100 ձայն, բայց մենք ունեցել ենք դեպքեր եւ իրանք օգտագործել են տարբեր մեխանիզմներ, ազդեցության, սպառնալիքների եւ այլն, որով կարողացել են հասնել ավելի քիչ ձայն հավաքել, իհարկե, 100-ի մասին չի գնում խոսքը, բայց ակնհայտ է, որ իրանք քաղաքական ճգնաժամի են process-ը տանում եւ փորձում են ցույց տալ, որ կարող են շեղվել եւ առաջերտին սա նպատակն է այն, որ մի քանի ամիս անց պետք է Եվրոմիությունը որոշում կատարի տալիս է թե չէ Վրաստանին տեխնացուի կարգավիճակ։ Եվ իրանք այս քայլերով, այդ թվում ինչ արդեն նշեց Չինաստանի հետ նախագահի դեմ եւ ուրիշ քայլերով փորձում են չվերթները Ռուսաստանի հետ վերականգնելով, ինչի դեմ նաեւ խոսեց Ժոզեֆ Բորելը այսի ժամանակ, փորձում են ամեն ինչ անել, որ Վրաստանը չստանա այս կարգավիճակը, սա է այսօր Ռուսաստանի նպատակը, բայց իհարկե ոչ միայն Ռուսաստանի, բոլոր ավտորիտար համակարգների համար հասկանալի է, որ եթե իրանք սահմանափակեն Վրաստանի ժողովրդավարությունը եւ դեպի արևմուտք գնալը, միևնույն ժամանակ սահմանափակում են Հայաստանի հնարավորությունները կապվել արևմուտքի հետ եւ լքել ավտորիտար այս համակարգների ազդեցության գոտին։ Պարոն Թումասյան, ըստ էության դրանով է պայմանավորված ընդհանրապես Վրաստանի իշխանությունների Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերություններում բավականին այսպես զուսպ արտահայտվելը։ Այո, իհարկե, այսօր Վրաստանի իշխանությունները շատ ագրեսիվ են հայտարարություններ անում եվրոպական եւ արևմտյան մեր ռազմավարական դաշնակիցների մասին, իսկ այն պետությունը, որը ագրեսիա է դիմել Վրաստանի հանդեպ եւ այս պահին էլ Վրաստանի տարածքում ունի ոչ օրինական ձևով զինված ուժեր եւ օկուպացրել է Վրաստանի տարածքները եւ սպառնում է ուրեմն գրավել Թբիլիսին, Վրաստանի իշխանությունները շատ բարիդրացիական հայտարարություններ են անում եւ նույնիսկ ամրապնդում են տնտեսական եւ ուրիշ կապերը, ինչը իհարկե տնտեսական օկուպացիայի ծրագիր է, որովհետեւ Վրաստանում այսօր ռուսական, չինական եւ ուրիշ ավտորիտար համակարգների կապիտալը աճում է եւ սա ստեղծում է ազգային անվտանգության սպառնալիքներ Վրաստանի պետության համար։ Պարոն Թումասյան, Հայաստանում այս օրերին անցկացվում են հայ-ամերիկյան զորավարժություններ։ Մենք այս ընթացքում տեսնում ենք այս զորավարժություններին Ռուսաստանի այսպես ագրեսիվ արձագանքը, այլ ընդհանրապես Վրաստանում ինչպես են ընկալվում այս զորավարժությունները։ Վրաստանում, Հայաստանում տեղի ունեցած վերջի իրադարձությունները շատ պոզիտիվ են ընկալվում եւ իհարկե խոսքը գնում է ուրեմն քաղաքական ընդդիմության, հասարակության մասին, մեդիայի ոլորտում, փաստորեն բոլոր այն մարդիկ, ով իրականում Վրաստանի այսօր պետականության հիմքն են ստեղծում, այլ ոչ թե իշխանությունը, որը արդեն խոսեցինք, իրանք շատ դրական են գնահատում այն փաստը, որ Հայաստանում տեղի ունենում ԱՄՆ-ի հետ զորավարժություններ, եւ զարգանումը հայ-ամերիկյան կապերը, շատ դրական է եվրոպական առաքելության հետագա զարգացումը, շատ դրական գնահատվեց Ուկրաինա առաջիկինի այց եւ հումանիտար օգնությունը Ուկրաինայի հանդեպ եւ Հռոմի ստատուտի վավերացումը իհարկե այդ ծրագիրը, որովհետեւ Վրաստանում այսօր նույնիսկ ասում են, որ Հայաստանը շատ ավելի մոտիկ է այսօր կանգնել արևմուտքին եւ արևմտյան աշխարհին, քան Վրաստանը եւ տեսնում են սրա մեջ խնդիր նրանում, որ Վրաստանի այսօրվա իշխանությունները փաստորեն սրանով ոչ միայն Վրաստանի ճանապարհն են խոչընդոտում, այլ խնդիրներ են ստեղծում Հայաստանին այս ճանապարհի վրա, որը պատմական է ըստ Վրաստանի այսօրվա փորձագետների եւ շատ կարեւոր տարածաշրջանային գործընթաց է։ Մենք հիշում ենք, պարոն Թումասյան, որ ամիսներ առաջ երկու երկրների վարչապետները երբ հանդիպեցին, նաեւ ռազմական համագործակցության, այսպես համագործակցության մասին խոսք գնաց, նկատի ունեմ Հայաստան եւ Վրաստան Ընդհանրապես դա որքանով է հնարավոր հիմա կենսունակ դարձնել, հաշվի առնելով օրինակ Վրաստանի ռազմավարական համագործակցությունը, խոր համագործակցությունը թե Ադրբեջանի, թե Թուրքիայի հետ։ Վերջի տարիների ընթացքում Վրաստանը նվազեցնում է իր համագործակցությունը Արևմուտքի հետ, Եվրոպական միության, ԱՄՆ-ի հետ, ՆԱՏՕ-ի հետ։ Եվ հաշվի առնելով սա, եւ հաշվի առնելով ընդհանուր արտաքին քաղաքականությունը Վրաստանի, ակնհայտ է, որ այսօրվա Վրաստանի իշխանությունները չեն կարող որևէ ձև օգնել ամրապնդել Հայաստանում ժողովրդավարությունը եւ Հայաստանի ճանապարհը դեպի արևմուտք։ Բացի դրանից, Վրաստանի անվտանգության համակարգը եւ պաշտպանության նախարարությունը խորը ճգնաժամում են գտնվում, որովհետեւ չնայած նրա որ սպառնալիքները կան եւ դուք ձեր ուրեմն ուղերձում սկզբից հենց դրա մասին խոսեցիք, Վրաստանում զինված ուժերը զարգացնելու փոխարեն, փաստորեն զինված ուժերը թուլացնում է իշխանությունը նպատակաբար եւ սա արվում է նրա համար, որ Ռուսաստանի համար ավելի կոմֆորտային իրավիճակ ստեղծվի տարածաշրջանում, ինչը շատ վատ է Վրաստանի անվտանգության համար եւ ի վերջո Հայաստանի անվտանգության համար։ Ստացյալ կա համագործակցություն այդ առումով ռուս եւ վրացի պաշտոնյաների միջեւ։ Ոչ, համագործակցություն ուղիղ չկա, որովհետև Վրաստանի իշխանությունները չեն կարող վերականգնել դիվանագիտական հարաբերությունները հաշվի առնելով, որ Ռուսաստանը օկուպացված տարածքներ ունի Վրաստանի տարածքում, բայց այն փաստը, որ ոչ ֆորմալ կապերը կան, միայն նրա մասին է խոսում, որ ուղղությունը գնում է դեպի խորացում Ռուսաստանի հետ կապերի։ Եվ ես նաև ուզում եմ նշեմ, որ երբ մենք ասում ենք Վրաստանի վարչապետ, պետք է ընկալենք, որ Վրաստանի վարչապետներին կա անձնավորություն, որը փոխում է եւ այս նորմալ չի ժողովրդավարություններում իհարկե, որտեղ վարչապետը պետք է որոշում կատարի, բայց Վրաստանի իրավիճակում կա ոչ ֆորմալ անձ, որը Բիձինա Իվանիշվիլին, որը ղեկավարում է այս պետությունը, եւ ինքը փոխում է վարչապետներին, մենք շատ անգամ ենք տեսել, որ տարբեր վարչապետներ են եղել, ի վերջո նույն վարչապետ Փաշինյանի ժամանակահատվածում եղել են 3 վարչապետներ՝ Բախտաձեն, Միրիկաշվիլին եւ Ղարիբաշվիլին, եւ ես կարող եմ նշեմ եւ դուք կարող եք համոզվել նրանով, որ անցյալ 2 վարչապետ այսօր որևէ գործունեություն չեն ծավալում պետությունում, որևէտեղ չեն երևում, եւ սա միևնույն ժամանակ նշում է եւ ցույց է տալիս, որ վարչապետները շատ դեպքերում նույնիսկ իրանք պատասխանատվություն կամ հաշվետվություն ժողովրդի առջեւ չունեն, ինչը Եվրոպական միության պահանջներից մեկն է, որ տեխնատուի կարգավիճակ տան, որ դեօլիգարխիզացիա պետք է տեղի ունենա, ինչը նշանակում է, որ Վրաստանի իշխանության վրա թաքուն ազդեցությունը անձնավորության պետք է սահմանափակվի։ Ըստ էության Վրաստանը իր այս վերջին քաղաքականությամբ ավելի փոխանակ մերձենալու հեռանում է ընդհանրապես Եվրոպայից։ Այո, շատ ճիշտ եք նշում։ Եվ փաստորեն սա վտանգներ ունի եւ ժողովրդավարության ամրապնդման եւ ընդհանրապես Վրաստանի, օրինակ ՆԱՏՕ անդամակցության, այսպես հեռանկարների ամեն առումներով։ Վրաստանի իշխանությունները ՆԱՏՕ-ի հետ շատ ժամանակ է արդեն իջեցրել են հարաբերությունների մակարդակը։ Վրաստանի իշխանությունները կառուցում են Անակլիայի պորտը, ուրեմն նավահանգիստը, որը շատ կարևոր խոր նավահանգիստ պետք է լինի եւ կապի Վրաստանը արևմուտքի հետ եւ քննարկում են այն, որ փոխանցեն այս նավահանգիստը Չինաստանին, ինչը արևմուտքը նշել է, որ ռազմական անվտանգության շատ մեծ խնդիր կլինի արևմուտքի համար եւ որևէ դեպքում չպետք է տեղի ունենա եւ փաստորեն մենք տեսնում ենք որ տարբեր ձևաչափերով Վրաստանի անվտանգության ճգնաժամ է ստեղծվում եւ ինչպես արդեն նշեցի սա ոչ միայն Վրաստանի այլ նաեւ Հայաստանի դեմ է որովհետեւ այն մարտիկ ով սա ծրագրում են առաջ երթին Մոսկվայում հասկանում են որ առանց Վրաստան Հայաստանը չի կարող լինել ժողովրդավարական եւ չի կարող շարժվել դեպի արևմուտք Ստեղծության Հայաստանը Վրաստանը հայտնվել են թիրախում, եթե ամփոփենք պարոն Թումասյան մեր զրույցը վտանգավոր թիրախում։ Այո։ Այո, իհարկե թիրախում են եւ այս թիրախը ոչ միայն Ռուսաստանից է գալիս, այլ կապված է այն ավտորիտար համակարգների հետ, որը այսօր ստեղծվել է Չինաստանի, Թուրքիայի եւ թուրքական պետությունների, որը ուզում են ստեղծել թուրքական միություն եւ ուրիշ ավտորիտար համակարգների, որովհետև իրանց ձեռք չի տալիս, որ Կովկասյան տարածաշրջանում լինեն ժողովրդավարություններ։ Այս է պատճառը, որ ներքաղաքական իրավիճակում Վրաստանում մենք ունենք այսօրվա ավտորիտարիզմի էլեմենտներ ունեցող իշխանության փորձը, որ սահմանապակի ուրեմն մեդիան, սահմանապակի հասարակական կառույցները Եվ արևմուտքի հետ համագործակցությունը այն նպատակով, որ կարողանա ավտորիտարիզմի կոմ տանի Վրաստանին։ Խոսքի ազատության հետ կապված էլ խնդիրներ են առաջացել, ճիշտ հասկացա ձեր խոսքից։ Իհարկե, Վրաստանի իշխանությունները ոչ օրինական ձևով մարտ ամսին ելույթների մարտի 7-ին, մարտի 8-ին ելույթների դեմ անօրինական ուժ կիրառեց, շատ լայնածավալ, բացի դրանից հետո նույնիսկ տարբեր գրառումների համար թղթի վրա եւ խորհրդարանի դեմ ուրեմն մանիֆեստացիայի պատճառով ձերբակալում էին տարբեր անձանց եւ այս ծրագիրը շարունակվում է Վրաստանում քաղաքական իրավունքների հասարակական իրավունքների նվազումը ակտիվ եւ սա հասկանալի է որովհետեւ իշխանությունների նպատակն է այսօր Վրաստանի ժողովրդավարությունը որը 30 տարի արևմուտքը շատ ակտիվ աջակցել է որ ստեղծվի իրանք փորձում են այս ժողովրդավարությունը ոչնչացնել փաստորեն Շնորհակալ եմ, պարոն Թումասյան։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Թբիլիսի և զրուցում էինք միջազգային հարցերով փորձագետ Գևորգ Թումասյանի հետ։